Արա, էդ ի՞նչ ես բողոքվել, հա? Մարդ չդառաք։ Մի օր էլ էստեղ ես լինելու, մի ասեն դե չի լինելու։ Այդ է ձեր գլուխը կջարդեն։ Դա ավելի ուրիշին ասա թող գա ավլի։ Ախպեր, բայց որ ուզում ես իմանաս, քեզ ավելի շատ են հարգում, քան թե Մինասին։ Խաչո, քեզ քանի անգամ եմ ասա կեղծավորություն մի արա։ Ախպեր, բայց տենց չի։ Շատ կուզենայի տենց լիներ, բայց առայժմը տենց չի ապեր։ Մինասյան, Մինասյան։ Նենց էլի, հարց լուծող տղա ես։ Ինչ ես արել առանց ընկերներիդ, որ մենակ դու ես եղել թիրախը։ Ում ես պաշտպանել, ում չէ, ում ես նեղացրել, ում ես շահագործել, ում չէ, ում ես գլխիդ վրա ման տվել։ Ես մարդուն չեմ շահագործել։ Ինչի՞։ Այդ հարցին կրնամ երկար է պատասխանեմ, կրնամ կարճ է պատասխանեմ։ Կարճ կպատասխանեմ, ես իմ սկզբունքներից մեջ չկա մարդուն շահագործելը։ Բայց ո՞նց ես հասել նրան, որ զինվորները վախենում են քեզանից։ Ես պես զինվոր չգիտեմ, որ ինձ վախենա։ Իսկ եթե կա էլ, ուրեմն ինձ լավ չի ճանչել։ Չամադան կալ գնա, Երևանում վնաս դու վտա,